Վրաստանում նշվում է Սուրբ Գեորգիի օրը՝ Գյորգոբան։ Գյորգոբան հանդիսանում է երկրի ամենահարգված կրոնական տոներից մեկը և նշվում է տարին երկու անգամ՝ մայիսի 6-ին և նոյեմբերի 23-ին։ Սուրբ Գեորգին համարվում է Վրաստանի հովանավոր սուրբը և պատկերված է նաև երկրի զինանշանի վրա։ Տոնի առիթով բոլոր եկեղեցիներում անցկացվում են հանդիսավոր պատարագներ։ Ըստ ավանդության, տոնը հիմնադրել է Սուրբ Նինոն, ով Վրաստանում քրիստոնեության տարածողն էր։ Սուրբ Գեորգին ծնվել է Կապադովկիայում և նահատակվել է 303 թվականին քրիստոնեական հավատքը չուրանալով։ მოგესალმებით, დღეს არის 6 მაისი და მართლმადიდებულ ქრისტიანული ეკლესია აღნიშნავს. Բարև ձեզ, այսօր մայիսի 6-ն է և ուղղափառ քրիստոնեական եկեղեցին նշում է Սուրբ Գեորգիի նահատակության օրը։ Սուրբ Գեորգին ծնվել է Կապադովկիայում և ծառայել է Հռոմեական կայսրությունում։ Մայիսի 6-ին նա նահատակվել է չուրանալով քրիստոնեական հավատքը և իր կյանքը նվիրելով Քրիստոսին ու քրիստոնեությանը։ Վրաստանում այս օրը հայտնի է որպես Գյորգոբա և մեծապես նշվում է տարբեր շրջաններում։ Եկեղեցիներում կատարվում են հանդիսավոր պատարագներ, իսկ հավատացյալներն այցելում են սրբավայր։ Օրինակ, Կախեթիում տոնը հայտնի է նաև որպես Ալավերդոբա, որտեղ հավաքվում են բազմաթիվ ուխտավորներ։ საქართველოში დღეს გიორგობა არის სხვადასხვა კუთხეში, სხვადასხვა სახელწოდებებით ცნობილი და მაგალითად კახეთში ალავერდობას ოძახიან.